Պրոդյուսեր դերասան Արմեն Պետրոսյանը նույն ինքը մենչ ով տևական ժամանակ է գտնվում է Միացյալ Նահանգներում, Instagram-ի էջում հրապարակել է դստեր լուսանկար շնորհավորելով նրա 19-ամյական։ Նա լուսանկարին կից գրել է ծնունդը շնորհավորիմ, հրաշք, ուզում եմ քեզ միշտ տեսնել, յաճանիկ, սիրում եմ քեզ շատ։ Դերասանը նաև առաջնեկի հետ լուսանկար էր հրապարակել ստորի բաժնում, գրելով ինքն արդեն 19 տարեկան է։ Հիշեցնենք, որ ամիսեր առաջ դերասանի դուստրը նշանադրվել է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։